Ատմիշոտարուս ավալի սախմցիպո ունիվերսիտաչի պիրուլատ է բրուս տեկնիկի չեսրուլ է բուլին ամուշերեպիս գամոպենը մոյդ խոյ է բրուծ է բոս էրտերտի սախելուբի սպեսիալուր չաղեպալությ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  Անալոգիური գամոպենը մխատվարմա թպելի շուկ է կամարդա։ Բաթումշի պիրվելադից արմոված գին է չեմի նամուշևրեպի, էբրուս տեխնիկից նամուշևրեպս ուկ է ոտխից էլիավ կմնի։ Ես միմ դինարյովա թուրկեջի ձալիան պոպուլարուլ է, Հելոն էպիս կասոս նոբատ արսավուլի է Յունուս Ամրոս տուրկուլի կուտուրի սենտի դա, դգավանդալի դգա իմիս տիվիս չամոսուլի վատ շոտարուստովելիս բատումիս ունիվերստետի դան, Եվրուս չուենը բատ, Եվրու արի չուենի էրտերտի թուրկետիս տրադիսույուլի խելովանիը դա զան սա ինտերեսույատ։ Սամսունշի շեմիսուլ է բյաստը տեսատին է խատեմի գամի կատեմի ռոգորից ակարիս, արիս ծղալզը խատո անուզ, ձալիան լամազի խ